Լյովա Վարդանյանի միջազգային մրցաշարն ենք մենք այժմ ականատեսը լինում, մասնակցում է 9 երկիր, նաև Հայաստանը 10-րդ երկիր։ Քաղաքապետարանը հիմնական դերակատարներից է այս մրցաշարի անցկացման և ազատ ոճի ըմբշամարտի մենք ունենք ևս մեկ միջազգային և երկու հունա-հռոմեական միջազգային մրցաշարեր և քաղաքապետարանը ինչպես որ որդեգրել է քաղաքականությունը, սպորտին մեծ դերակատարություն է տալիս, մասնավորապես միջազգային մրցաշարերին։ Տպավորիչ ունեմ, բնականաբար երկրպագում եմ Հայաստանի ներկայացուցիչներին և մաղթում եմ ազնիվ հաղթանակ։ Առաջի անգամ չէ, որ մասնակցում եմ միջազգային մրցաշարերի, բայց առաջի անգամ էր մեծ տարիքային խմբում մասնակցում։ Անցկացրել եմ 3 գոտեմարտ, բոլոր մրցակիցներս էլ ուժեղ մրցակիցներ էին, միայն կառանձնացնեմ երրորդ տեղի գոտեմարտը, որտեղ վերջին վայրկյաններին կարողացա միավոր վաստակել և հաղթել։ Նպատակս օլիմպիական չեմպիոն դառնալն է։ Արդեն կրկնակի Եվրոպայի փոխչեմպիոն եմ, բազմակի մրցումների եմ մասնակցել, հաղթել եմ, պարտվել եմ և այս էլի ուժեղագույն մրցումներից մեկն էր։ Մրցակցությունը մեծ էր, մրցեցի հայ, կիրգիզ, կազախ երկիրներ ներկայացնող մարզիկների հետ և իմ ընկերն էր էլի, տարբերություն չկար, բայց գորկում մրցակցությունը շատ թեժ է լինում։ Գրավեցի առաջի հորիզոնականը։